Armiorzoyan michev întrunțiunere խոսվում էր, որ նոր խորհրդարան է Հայաստանում, նոր որակի խորհրդարան է լինելու Հայաստանում, նախորդ շաբաթ բավական թեժ էին քննարկումները, բանավեճեր, միմյանց վիրավորելու նաև դեպքեր եղան, դույով խոսելու, դուք էլ ստիպված էիք լուսավոր Հայաստանի ներկայացուցիչներին հիշեցնել, թե ով է Մխիթար Հայրապետյանը, որովհետև հարցրում էին դու ով ես եւ այլն. Այս պարագայում ով էր մեղավորը եւ պարոն Միրզոյան, այս դեպքում ինչու բովանդակային չեղան քննարկումները ըստ ձեզ? Դե տեսեք, խորհրդարաններում միշտ լինում են թեժ քննարկումներ եւ երբեմն այդ թեժ քննարկումները լինում են դուրս են գալիս բովանդակային քննարկումների շրջանակներից եւ այլ բնույթ են ստանում։ Ես փորձեցի կանխել, ինչպես ինքներդ եք փաստում կամ ընդհատել այդպիսի ընթացք քննարկումների։ Ես կարծում եմ, որ իսկապես պիտի բոլոր ֆրակցիաները եւ բոլոր պատգամավորները ջանան այդուհանդերձ մնալ բովանդակային քննարկումների շրջանակներում, որոնք կարող են նաեւ թեժ լինել, դա էլ է հատուկ խորհրդարաններին, կարող եք ամենահին խորհրդարանների քննարկումներին հետևել երբեմն, այնտեղ էլ են լինում այդպիսի բաներ, նորմալ է, բայց մեծ հաշվով մի գուցե մի փոքր շտապելով, բայց այնուամենայնիվ կասեմ, որ նոր մշակույթ ոնց որ թե իսկապես ձևավորվել է կամ սկսել է ձևավորվել։ Այդ ցեմենտի գործանիքը քննարկման ժամանակ տպավորությունն է, որ մի ամբողջ խմբակցություն մեկ անձի բիզնես շահերն է պաշտպանում, որակի քննարկումներին ինչ գնահատական։ Հայտարարվել է, որ շահերի գիտեք, մտայնությունը իսկապես բարձրացանվել է, պետք է հասկանալ ինչքանով է դա իրոք շահերի բախում, եթե շահերի բախում է, ապա դրան պիտի հետևեն որոշակի գործողություններ, եթե շահերի բախում չէ, ապա բնականաբար ոչ, բայց եթե ուզում եք քաղաքական գնահատական լսել կոնկրետ խմբակցության, կոնկրետ անձի, բիզնես շահերի եւ քաղաքական գործունեության մասին, երևի լավ կլինի այլ քաղաքական խմբակցություններից հարցնեք այդ տեսակետը։ Այստեղ իմ անձամբ իմ մտահոգության առարկան հիմնականում շահերի բախումն է, ինչի մասին ձեր գործընկերը հարցրեց, քաղաքական գնահատական ու քաղաքական խմբակցություններ դա։ Առաջարկում եմ նայել կենտրոնական ընտրական հանձնաժողովի արձանագրությունները եւ այնտեղ նայել, թե քանի տոկոս վստահության քվե է ստացել այդ քաղաքական ուժը, որը ունի իր կազմում գործարար պատգամավոր կամ պատգամավորներ, քաղաքացիները քվարկել են եւ այդ մարդիկ անցել են խորհրդարան։ Մենք կարող ենք քաղաքական գնահատական տալ, բայց որևէ կերպ չենք կարող սրբագրել քաղաքացիների քվեարկության արդյունքները, իհարկե, եթե այդ գործարար պատգամավորները օրենքով սահմանված կարգով իրենց բիզնեսների կառավարումը հանձնել են ավատարմագրային կառավարման։ Հասկացա հարցը։ Հիմա ասում են սեփականատեր են։ Հասկացա հարցը, ժողովուրդ։ Հիմա քաղաքական գնահատականը հնչել է այդ թվում եւ վարչապետի կողմից։ Ես կարող եմ հաստատել այդ վերաբերմունքը, ընդհանրապես իմ գործընկերների վերաբերմունքը այդ հարցին։ Լավ չի։ Թղթերով ամեն ինչ կարգին է եւ կարող ենք ինչ-որ բան անել։ Կարգին է, հետեւաբար արհեստական եւ ոչ իրավաչափ միջամտություն կլինի, իսկ մեր համար Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքով սահմանված իրավունքները բոլոր եւ պարտականությունները սրբազան են։ Մենք էլ ենք կրկնում, չենք պատրաստվում ոչ իրավաչափ գործողություններ անել։ Դա նշանակում է, որ քաղաքացին պիտի ընտրություն անելիս մտածի տարբեր հարցերի շուրջ այդ թվում եւ դրա, էլ եմ ասում, եթե թղթերով ամեն ինչ կարգին է, բայց եթե ձեզ հայտնի են բաներ, որոնք օրենքից դուրս են, ես անձի կողմից կատարվող, հետո շատ լավ, ժողովուրդ ջան, եթե ես լինեի բիզնեսմեն նոր Հայաստանում, ապա
Բացարձակապես անհրաժեշտություն չի տեսնի ինքս լինել խորհրդանում, ես այսպես պատասխանեմ հարցին։ Դրա կարիքը չկա, նախկինում էլի պիտի քաղաքական ձևակերպումներ անեմ, նախկինում իհարկե ակնհայտորեն դրա կարիքը եղել է, որովհետև դա ապահովել է որոշակի պաշտպանվածություն եւ այլն։ Հիմա համարում եմ դա բացարձակապես անիմաստ եւ անտեղի։ Եթե պարոն Ծառուկյանը միայն իրեն հետաքրքրող հարցերի ժամանակ ներկայանա խորհրդարան եւ բացակայությունները նախկինի պես լինեն ձեր գործողությունները որպես ազգային ժողովի նախագահ, ես տենդենսի մասին այլ կարծիք ունեմ, եթե դուք վիճակագրությունը նայեք, նիստերին հաճախելության, քվեարկությունների մասնակցության, գուցե այլ տենդենսի մասին խոսենք, կարծում եմ, որ այլ է իսկապես միտումը, իսկ եթե լինեն անհարգելի բացակայություններ այն չափով, որևէ պատգամավորի, սա միայն Գագիկ Ծառուկյան չի վերաբերում, որևէ պատգամավորի, եթե լինեն անհարգելի բացակայություններ այնքան, որ դա առաջացնում է համապատասխան, այսպես ասեմ, գործողություններ կամ սանկցիաներ, եթե կուզեք, ապա դրանք կլինեն։ Սա վերաբերում է 132 պատգամավորին։ Նախ ես համաձայն չեմ ձեր այն ձևակերպման հետ, թե մենք այդ նախագծի շնորհիվ կարողացանք արձակել խորհրդարանը, որովհետև ի սկզբանե հայտարարված էր հեղափոխության օրերին հայտարարված էր, որ պետք է լինեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ, ապա նաև արդեն կառավարություն ձևավորելուց հետո ասել էինք, որ մեկ տարվա ընթացքում պետք է լինեն, եւ ինչը եւ եղավ, իսկ նախագիծը կոնկրետ մեր քաղաքական ուժի վրդովմունքը հիշում եք առաջացրել էր, եւ մարդիկ քաղաքացիներ էին դուրս եկել եւ ազգային ժողովի բակ էին մտել, հա։ Հիմա սահմանադրական դատարանը հենց դրա համար է սահմանադրական դատարան, որ օրենքով իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում կայացնի վճիռներ, սահմանադրական դատարանը կայացրել է իր վճիռը։ Ես որպես քաղաքական գործիչ կարող եմ ունենալ վերաբերմունք դրան, համարել լավ, վատ եւ այլն, հա, բայց ես որպես ազգային ժողովի նախագահ սահմանադրական դատարանի կայացրած վճիռը չեմ վիճարկում։ Ձեր կարծիքին եք մնացել, պարոն Ձան։ Բացարձակ ես այդ հետևությունը իմ ասածից չի անի։ Ես ասում եմ, որ այդ օրենք, այդ վճիռը ինձ կարողա դուր գա, չգա, ես համարեմ որպես քաղաքական գործիչ ճիշտ սխալ կամ որևէ այլ որակում տամ, բայց սահմանադրական դատարանի վճիռը սահմանադրական դատարանի վճիռ է։ Պարոն Ձան, այսինքն հանրապետականը ճիշտ էր, այսպես ասենք։ Ոչ մի ձև հանրապետական ճիշտ չէ։ Բայց այսինքն ձեր կարծիքին եք մնացել փոփոխության հետ կապված, որ հակասահմանադրական փոփոխությունը եղել կանոնակարգորենքում։ Էլեմ կրկնում, մարդիկ կարող են ունենալ այդպիսի կարծիք, ինստիտուտների միջև լինի վեճ, որից հետո դիմեն, օրինակ, ինստիտուտների միջև վեճ չէ, կամ որևէ բան մեկնաբանել օրենքի դրույթ, դիմում է սահմանադրական դատարան։ Սահմանադրական դատարանը վերջնական պատասխան է տալիս այս հարցին, որից հետո մենք կարող ենք մնալ մեր հին կարծիքին չմնալ, բայց կա սահմանադրական դատարանի վճիռ։ Դուք ձեր հին կարծիքին մնացել եք, թե ոչ։ Ես կարծում եմ, ես իհարկե իմ հին կարծիքին եմ, բայց կարող է լինել նրբերանգներ, որոնց անդրադառնա սահմանադրական դատարանը, եւ անկախ նաեւ ով ինչ կարծիքա, այս հարցում վերջնական պատասխան տալիս է սահմանադրական դատարանը։ Այսինքն ըստ սահմանադրական դատարանի վճիռի առաջնորդվելու որը աշխատելու իհարկե, այսինքն ստեղ ոնց կարող է երկրորդ կարծիք լինել։